12 վայրկյան տևողությամբ անիմացիոն հոլովակը մեկ շաբաթում տարածվել է ամբողջ աշխարում։ Կողք կողքի շարված լուցկիները այրվում են մեկը մյուսի հետևից, սակայն լուցկիներից մեկը դուրս է գալիս շարքից և ոցավառման շղթան կտրվում է։ We've been reading a lot of foreign calls that are like very well thought out and very. Տանը մնալու անհրաժեշտության մասին բացատրությունները այնքան երկար և խրթին լեզվով են գրված։ Այսօր մարդիկ գուցե ավելի շատ ժամանակ ունեն, բայց մտածեցինք, որ պետք է ստեղծել կարճ և հասկանալի մի բան։ Արդյունքում ահռելի քանակությամբ շնորհակալական ուղերձներ ենք ստացել բժիշկներից, դպրոցներից։ Հնդկաստանի մանկապարտեզի դաստիարակներից մեկը գրել էր, որ լուցկիների պատմության իմաստը նույնիսկ իր փոքր երեխաների համար է ակնհայտ, և դա ամենակարևորն էր մեզ համար։ Շատերի համար իրավիճակը այնքան էլ մտահոգիչ չէ, հատկապես երիտասարդների, որոնք չեն հանդուրժում, երբ իրենց թելադրում են ինչ անել։ Իսկ հոլովակը դիտելուց հետո կարծես միանում է ուղեղի ճիշտ արձագանքը։ Նկարիչ ամուսիններ Խուան Դելքանը և Վալենտինա Իսագիրեն մոտ մեկ ամիս առաջ սկսել են լուցկիների իրենց նախագիծը, հետևելով ընդհանեն մի քանի կանոնների, յուրաքանչյուր դրվագի սցենարը պետք է թեթևամիտ լինի։ Լուցկի մարդուկները պարզունակ, ինչպես մանկական նկարներում, իսկ նկարահանումը չպետք է մեկ օրից ավելի տևի։ Մուլտաշարը ստեղծում էին իրենց հաճույքի համար։ Խուանը հիմնականում զբաղվում է ֆիլմերի նկարահանմամբ։ Նա նաև ստեղծում է գովազդային հոլովակներ խոշոր ընկերությունների համար և ձևավորում համերգների էկրանային անիմացիաներ։ Լուցկիների նախագիծը անլուրջ ժամանց էր, սակայն թարմ գաղափարներ չկային և ամուսինները պատրաստ էին հրաժարվել իրենց զվարճալի նախագծից, հատկապես որ հեռուստալուրերը ավելի ու ավելի էին նմանվում սկսվող աղետի տարերկության։ I come into the office and say like, hey, we got to do this right now. Ամուսնուս ասացի, որ հիմա գործելու ամենաճիշտ ժամանակն է, քանի որ դա մարդկանց ուժեղ ուղերձ հասցնելու շատ մատչելի և պարզ միջոց է։ Մենք անմիջապես գործի անցանք։ Մեկ շաբաթ անց հրապարակեցինք մուլտֆիլմը և մինչև օրվա վերջ հոլովակը դարձավ վիրուսային։ Դա խելա հեղ շաբաթ էր։ Մեկ ուսացած նստած էինք տանը, բայց երբեք այդքան բուռն սոցիալական կյանք չենք ապրել։ We've never been this social before. Նրանք հաճույքով Skype-ով հարցազրույց են տալիս լրագրողներին ամբողջ աշխարից, տնից դուրս են գալիս միայն խանութ կամ դեղատուն, մինչդեռ նրանց լուցկիները ոցավառում են սոցիալական ցանցերը։ Սակայն միջև հիմա էլ պատուհանից անցորդներ ենք տեսնում փողոցում, բայց չէ, որ այդպիսի իրավիճակ երբեք չի եղել ժամանակակից պատմության մեջ, որևէ էթիկական նորմ չի մշակվել, գործընթաց չկա, մարդիկ միջև վերջ չեն հասկանում ճիշտը և սխալը։ Եթե լուրերով հայտնում են օրինակ 32 միլիոն բնակչություն ունեցող նահանգում հազարավոր վարակվածների մասին, դա մանրուք է թվում, սակայն պետք է հասկանալ, որ այդ թիվը շատ կարճ ժամանակահատվածում կկրկնապատկվի, իսկ հազարը կվերացվի տասնյակ և հարյուր հազարների, և դա արդեն տեղի է ունենում։ Խուանը ծնվել է բժիշկների ընտանիքում և նրա համար կարևոր է ինչ-որ կերպ թեթևացնել սպիտակ խալաթներով մարդկանց վիճակը, որոնց աշխատանքը այսօր սխրագործության է նման։ Համավարակի ժամանակ նրա համար սարսափելին այսօրվա դատարկ Նյու Յորքի պատկերը չէ։ Քաղաքը իրոք սարսափելի կլիներ կենսակերպը չփոխելու դեպքում։ Ամայությունը դարձել է քաղաքի փրկության նոր նորմերից մեկը։ Միայն այսպես մեզանից յուրաքանչյուրը կարող է կանխել լուցկիների այլաբանության վերածումը զոհերի իրական երկար շղթայի, կարծում է Խուանը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։